Սա հիվանդա սենյակ է։ Սա մեր ուսուցման սենյակն է։ Շատ լավ։ Ուսուցման մեր հիվանդանոցում դիտենք։ Հիվանդների համար։ Նաև, եթե կարիքա լինում, ստեղ հիվանդը է կարող։ Այ, բայց ես հիվանդ չեմ։ Բայց հիմա ինքը հիվանդների համար նախատեսված է։ Բայց ես հիվանդ չեմ։ Դե, դի չգիտենք մենք, ձեզ վերել են մեր ուսուցման։ Բայց սենյակ դուռը ուր է դնում։ Ստեղելի պալատներ չէ, մնացած տեղը դուք մի նկարա։ Բաս է տուալետ, ման ո՞նց է լինելու։ Դա ստեղ կա։ Օբշի տուալետ, ա՞, ո՞ն է, մատ է օբշի տուալետը ցույց տվեք, էլ տեսնեմ։ Իմ բնակության վայրը ո՞ն է։ Հա, նկարը հանում եմ ուրեմն հիմա անջատեք, հենց զուգահեռ։ Չէ, ընդհանուր մի նկարա հանեք, որտեղ։ Չէ, ո՞նց ընդհանուր, ես տեղի բնակը։ Հա, սենյակը օքեյ, մեկ էլ ասա տուալետը ո՞ն է։ Չէ, բայց ո՞նց եմ գնում տուալետ, դա իմ անա։ Ես ցույց կտամ։ Հա, դե գան, ցույց տվեք ճանապարհին։ Չէ, ո՞նց չի նկարա հանեմ, բայց չտեսնեք, որ դեմ ես ապրում։ Ինչ է կատարվում այստեղ։ Ոնդեղ է։ Այս ինչ մեկ ուսացան վայր է։ Այս ինչ զուգարան է, մարդ կա։ Շատ մարդու։ Ինչի համար այստեղ փող եք լվանում։ Ձեր ենթադրությունները դիտնի։ Ինչքան լվացիք, ինչքան փող անցեցիք գումար։ Այս հիվանդները խողջերը տանը մահանում ես, թե ինչի՞ չեք բերում պահում։ Հիվանդներին ինչի՞ չեք բերում հիվանդանոց, հիվանդասենյակ։ Այսի հիվանդասենյակներ ո՞նց։ Հիվանդասենյակները լրիվ դատարկ են, հարգելի քաղաքացիներ, նայեք։ Հիվանդասենյակները դատարկ, հիվանդները մահանում են։ Կիսառոդը չեն տալիս, հիվանդները մահանում են։ Այս գազան մարդասպանները։ Այնա դուք դերսի։ Հեսա։ Նայե, բոլոր սենյակները դատարկ են, հիվանդասենյակներ են այստեղ։ Բոլորը հիվանդասենյակներ են։ Դատարկ մարդ չկա։ Ո՞նց զուգարանը նայեցիք, խնդրում եմ դուրս եկեք։ Նայեցի, սա հիվանդանոց է, հարգելի հերթ։ Հիմա դուք մեկ ուսանում եք, թե ոչ, այդ ես ոնց հասկացա։ Ես կորոշեմ։ Ես կորոշեմ, ես հիվանդանոցում չեմ պատրաստվում մեկ ուսանալ։ Այսինքն հրաժարվում եմ։ Սա մեկ ուսարան չի, սա հիվանդանոց է, նախատեսված հիվանդների համար, ես հիվանդի տեղը չեմ ծարկելու։ Ես ասեցի, սա հիվանդանոց է հիվանդների համար, իսկ դուք հիվանդներին տանում եք, չգիտեմ որտեղ եք պահում։ Ես ավանի հիվանդանոցում եմ այսօր եղավ, այդ անմարդկային պայմաններում։ Սա սարքել եք փաստորեն, փողը լվանում եք, այդտեղ մարդկանց գրանցում եք, որպես մեր ուսացված մարդ գումարը դուրս է գրում։ Նման բան չկա, այդ մտածածի մտքերն են։ Շատ մտածածն է։ Ինչի են դատարկ էս սենյակները։ Ինչի են դատարկ էս սենյակները, հիվանդանոցները լեփլեփս են դատարկ։ Ինչ ուսացման չեք եկել հիմա հարցազրույց։ Ինչու են դատարկ հիվանդասենյակները։ Նախարարություն կդիմեք ձեր հարցին, լրիվ կպատասխանեմ։ Շատ լավ, շատ լավ։ Ես չեմ պատասխանում ձեր մեկ ուսացման հարցից, բացի հարցերի պատասխան։